Աշխարուն ոչ մի ուժ ի վիճակի չէ ոչնչացնել Հայերին։ Ոչ թե Հայաստանին է աշխարի օкնությունը պետք, այլ աշխարին Հայաստանի օкնությունն է պետք։ Պետր Նեմոյ Armzon Online-ը գրում է։ Պետր Նեմոյը ասել է. Ոչ թե Հայաստանին է աշխարի օкնությունը պետք, այլ աշխարին Հայաստանի օкնությունն է պետք։ Հայերը աշխարի գլխավոր ցանցային ազգերից են համարվում։ Այդ ազգերը ընդհանրը երկուսն են՝ հայերը եւ հрьяաները։ Բայց հрьяաները փակ կառույց են որը շարժում է դեպի ներս, իսկ հայերը միշտ բաց կառույց են եղել, որը ինտեգրված է բոլոր համայնքներին եւ համակարգերին։ Հայերը հետաքրքիր պատմություն են։ Մի ժողովուրդ, որը չի գնաթում ու չգիտի իր մշակույթը, սակայն բարձenum են նրանով, որ այն կա։ Իսկ իրական համատեքստում չի օգտագործում այն պարզապես եզրական ռեսուրսը, որն արկայի սեփական մշակույթում։ Հայաստանն ապագա ունի, լավագույն ապագան երկրի վրա։ Հայաստանը կարող է աշխարհին ասել, որ մենք մի ժամանակ դարձել ենք առաջին քրիստոնե պետությունը, իսկ հիմա մենք այնքան ենք ընկել, այն ու այնպիսի զրոյական վիճակում ենք, որ ժամանակն է փորձարկել պետություն հասկացության հետ եւ դառնալ առաջին թվային պետությունը երկրի վրա։ Այսպայն Հայաստանը մի վարկյանում առաջադար գիրքում է հայտնում մի քանի պարամետրերով։ Չէ որ հայերը ցանկային ազգ են, որ նառավելագույն մոտ է թվային պետությանը։ Դա մի ազգ է, որ ինտեգրված է բոլոր համայնքների մեջ։ Եթե հիմա գտնենք ռեստիտուցիա ճիշտ ճանապարհը, ապ գնալու ու ոչ մեկին չհասնելու հնարավորություն ստանալ, հայտնվել մեկ քայլ առաջ, ինչպես հայերն արդեն բազմիցս արել են։ Ես չգիտեմ որևէ մեկին, ով կարող է ոչինչ ասնել հայերին բացի հայերից։ Աշխարհում ոչ մի ուժի վիճակի չդառնալ։ Եթե դուք ուժ գտնեք ոթքի կանգնելու համար, ապա շատ բան կտեսնեք իրականում։ Ինչ է տեղի ունենում հիմա ով աստված ամեն ինչ վատ է բոլորը մահացել են ամեն ինչ փլուզվել է եւ այլևս հերանեկար չկա սակայն դա միայն արտակինից է այդպես քանի որ հիմա ին պատկերացումը ամենալավ ժամանակն է հայաստանի համար քանի որ ամենավատ ժամանակն այն ժամանակն է երբ ամեն ինչ հังիստ է շուրջ բոլորը օճարի պղպճակներ են նրանց բոլորը հավատում են եւ պատրանքի մեջ են այդ բahin իրականում տեղի ունենում լիակատար փլուզում եւ դեգրադացիա Իս ձեր փողջերի բախբճակները պայթեցին ամենիջ փոխվեց եւ հերոսները հանկարծ պարտվեցին այդ պահին մեր կանում է երկիրը իրական մարտիկ իրական երկրի վրա իրական էներգիայի մեջ է Սալավագույն ժամանակն է, որ այս հզոր էներգիան են, եւ բացարձակապես հստակ տեսլականը, թե ինչ է տեղի ունենում, օգտագործել ապագա հիմքի կառուցման մեջ։ Ինչ է տեղի ունենում հիմա։ Այժմ կա աստվածների բացարձակ парքեվը հայերի համար, որոնք նրանք կամ կօգտագործեն եւ թրիճ կանեն, կամ կասեն, վայ մենք չգիտենք, ամենից շատ վատ է։ Կամ էլ կհայտարարվեն։